ունենք Procreate-ի մասին նոր reel։ Դե ինչ, գնացինք ցույց տամ, թե ոնց եմ նկարել։ Մինչև նկարելը, մինչև վերջնական նկարին հասնելը բավականին ռեֆերանսներ եմ նայում ու տարբեր սկեչեր եմ անում, որպեսզի հասկանամ ամենալավ տարբերակը որն է, որը կհամապատասխանի պիտակին, պատկերի ապագա դիրքին, տեքստերի գրվածքին եւ այլն։ Ինչպես տեսնում եք, իմ սիրած ձևով եմ անում, այսինքն սկզբից ուղղակի ներկում եմ տարբեր շերտերը եւ հետո շատ քիչ-քիչ ավելացնում մանրամասնություններ։ Այստեղ ինչ որ մի բան պակաս էր, դրա համար որոշեցի բույլ ավելացնել, կաթով լի։ Ցույց եմ տալիս բռնակը, չեմ մոռանում ստվերների մասին եւ փորձում եմ այնպես անել, իբր կաթը մի քիչ էլ թափվում է։ Կենդանիներ նկարելու համար մի հատ լավ բրաշ կա, որով միանշանակ կկիսվեմ ձեզ հետ։